Սիրելի հայրենակիցներ, ես խոսում եմ ձեզ իմ բանդի խուցից, որից դուք կլսեք իմ խոսքերը։ Կարող են մարդիկ լեռներ խորտակել, իրանց զբազգի ուժով գետերի ընթացքը փոխել, բայց կարելի է արդյոք հնարավոր է ազատության ու արդարության տենչը խեղդել մարդ կոչված էակի մեջ։ Կարելի է արդյոք ստիպել որ մի անհատ, որը գիտեի թե ինչ ազգի զավակ է, եթե ինչպիսի նախորդներ է ունեցել, մոռանա այս բոլորը ու հպատակվի չարին ու անարդարության մեր այս աշխարում։ Թող աշխարը գիտենա, որ մարդկությունը հայ ազգին պարտ կունի վճարելիք։ Տասնյակ դարեր առաջ մեր ազգը պատմություն է ունեցել, հայ ժողովուրդը յուր գնահատելի լուման է մտցրել մարդկության առաջադիմության գործում, երբ այսօրվա մեծ ազգերը, որ իրան զարգացած են համարում, մեր կիսավայրենի պես ապրում էին Եվրոպայի անտառներում ու լեռներում։ Այսօրվա զարգացած ազգերի հիմքը ազգերի աշխատանքների արդյունքն է, որոնց թվում մեր ցեղը վերջին տեղը չի գրավում։ Հպարտ եմ, որ հայ եմ, հպարտ եմ, որ հայ եմ ծնվել, հպարտ եղեք և դուք, իմ սիրելի հեռավոր ցեղագիցներ, որ պատկանում եք մի ազգի, որ քանից անգամ ապացուցել է աշխարհին, որ կարող է տալ յուր թանկագին զավակների արյունը ազատության ու արդարության համար։ Նույնիսկ այսօր ծրված հայության բեկորները հեռավոր Լիբանայում փաստեցին մի անգամ ևս, որ ազգի զավակների կրծքերը կարող են պատնեշներ կազմել և վտանգը սպառնում է ազգին։ Լիբանանի նահատակները 20-րդ դարում մեր սուրբերն են, որ իրանց մադաղ երիտասարդ կյանքերը զոհելով եղան նահատակ ազատության բագինի առաջ։ Նրանք անջիշտ դարերով գրեցին իրանց հանունները այն գրքում, որտեղ դարերի ընթացքում գրվել են մեր հերոսների անուններ, մեր ֆիդայիների անունները, որոնք սիրո փոխարեն մահն էին գրկել հայկական դռներում, պաշտպանում էին ցեղի անունը ու պատիվը։ Փառք այդ նահատակներին, փառք անցյալի զոհերին, փառք մեր ժամանակվա իրանց կյանքը ազգին նվերող մեր մադաղ սրունդին, որ ազգի նորագույն պատմությունը կրեցին։ Ամեն մի ազգի աբական իր մադաղ սերունդի ձեռքն է։ Դուք, իմ սիրելի երիտասարդ ցեղագիցներ, որ ծրված եք աշխարհի չորս կողմը, պիտի ապացուցեք աշխարհին, որ արժանի հետևողներն եք ձեր մեծերի, այն մեծերին, որոնք դեն շպրտելով ամեն ինչ ու զոհելով իրանց կյանքերը բարձրացին ազատության դրոշը ու ավետեցին աշխարհին, որ մարդկությանը, որ հադուցման ժամը հասել է, ցնցեցին հիմքը մարդկության ու հայտնեցին, որ չուզեն այլևս լինել խաղալի ուրիշների համար, այլ կուզեն, որ իրանց տեղն էլ գրավեն իրարժարի տեղը ու ոխերին թշնամին մարդկային դեմքով գազանթուրքը դա պատասխան իր գործած որժագործությունների համար։ Տարիներ առաջ, որպես կամավոր, ես տեսել եմ մեր հայրենի գետեր արյունով ներկված, տեսել եմ, թե ինչպես մեր գետերի ալիքները տանում էին իրանց հետ մեր հարազատների անշուրջ դիակները, անշուրջ կտրված գլուխները, կացնահար առած հայու բալիկները, այունակամ եղած մեր մայրերը ու բռնապարված մեր քույրերը։ Տեսել եմ այս բոլորը ու սարսափել, թե ուր է մարդկության խիղճը, որտեղ է պահվել արդարության Աստվածը։ Պիտի սպասենք, որպես ապացույց մեր ազգի արժեքին, թող մարդկությունը նայե մեր փոքրիկ հայրենիքին, որ այսօր մենք ունենք, որը զարմացնում է աշխարհը յուր գործերով։
մեր իսկական հայրենիքը, Հայաստանը ունի 140,000 քառակուսի կիլոմետր տարածություն. Այսօրվան մեր փոքրիկ հայրենիքը ունի միայն 14,000 քառակուսի կիլոմետր, որի վրա հայ ժողովուրդը ցույց է տալիս յուր արժեքը. Մյուս մասը, մեծ ազգերը իրանց անձնական շահերի համար նվեր են տվել տաջիկ կոչված, Սիբիրիայի տափաստաններից եկած մոնգոլյան ցեղին պատկանող արյունարբու գազաններին, թուրք կոչվող ազգին, մինչև երբ սպասենք. Սիրելի հայրենագիցներ, կարծեմ կարիք չկա, որ հիշեցնեմ ձեզ, որ ես խոսում եմ բանդից, ծմադադապարված, դրա համար էլ հասկանալի է, որ ես իմ արդայությունների մեջ զգուշ եմ լինելու. Բանդարգության պատճառը ձեզ հայտնի է, ես անարդարության զոհն եմ. Մեր հայկական դադը, որ ինձ համար մի հասկացողություն ունի, մեզանից գողացված ու թուրքին նվիրած մեր հայրենական հողերը հետ ստանալ մեր ազգի համար և ստանալ թուրքից մեր ազգին հասցրած վնասների վճարումը. Ինչ-ինչ պատճառներով նրանք, որոք վերցրել էին իրանց վերա պաշտպանելու ու հետապնդելու մեր հայկական դադը, հետ էին մնացել կյանքի օրվա թելադրանքներից և զբաղված էին ուրիշ հարցերով, որոնք հաջող կապված էին իրանց անձնական շահերի հետ, դրության արդյունքը եղավ այն, որ մեր այդ հայկական դադը գերեզման էր դրված ու պատրաստվում էին ծածկել մոռացության կողով, որ հարցը վերջնական փակվի. Որպես մի հայ անհատ, ես չէի կարող ընդունել այդ. Պապերից ստացած արդարության ոգին ին ներսում ռաբուղ դարձած դուրս ժայթքեց ու այրեց թաղումը կատարողների դեմքերը, ու ես մաքրելով տասնյակ տանենիրի մորացության փոշուց մեր դադը, հայկական դադը դրի մարդկության առաջ. Այս ոչ միայն արթնացրեց հայ ժողովուրդը, այլև փաստեց նրան, որ մինչ այդ հայ դադի հարցով զբաղողները աշխատել էին նրան քնացնել ու կերակրել խոստումներով, որտև իրանք նանգացել էին իրանց գործերով ու զբաղված էին միայն յութիականով ու իրանց գրաված ազգաթորներով. Ես զգում էի, որ մենակ մնալու չեմ. Ես գիտեի, որ իմ երիտասարդ ագլիցները ոչ միայն վերցնելու էին իմ պարզած ազատության ու արդարության դրոշները, այլև ավելի բարձր էին բարձրացնելու ու տանելու էին ու հասնելու մինչև Մարարատի գագաթը և պարզելու էին այնտեղ, որ աշխարհում ծրված հայ զավայի զավակները տեսնեն ու լսեն նրա կոչը, որ հասել է ժամանակը մեզանից գողացվածներին տեր կանգնելու ու պլադակների վերացված մեր ամանները սկսվեն կառուցվել, որ զարմացնեն աշխարհին հայու հոգու ուժի կամքի անմահությունը փաստելով. Ես գիտեի, որ անհատս մենակ մնալու չէի, հազարավոր ինձ նմանների կրծքերում նույն հրաբուխն էր կյանք առնելու ու մեր վայրակ թշնամի թուրքից պատասխան պահանջելու. Քովքովի գալով, մի նպատակից ծառայելով, հայանատներ միացան ու ավետեցին աշխարհին, որ տնունդ է առել հայ ազատության գաղտնի բանակը, որի արմատներն են ամեն տեղ, որտեղ հայն է ապրում որպես թափառական ազգ. Օրհնության ու հաջողության համբույր եմ դրոշում այդ բանակի բոլոր անդամներին, բարդ դեմքերին. Նրանց ծնունդը լուսավորեց խուցս ու մեր ազգի գալիք ավական։ Նրանք մեկ թշնամի ունեն, գազան թուրքը և մի նպատակ, հետ ստանալ մեր պապական հողերը. Կարճոք աշխարումս մեկ հայ,
որ երակներում հոսվում են այրյան արյունը, որ չսիրեն նրանց, որ չգուրքուրան նրանց վերա, չհպարտանան նրանցով ու չցանկանա ինքն էլ լինել անդամը այդ ազատության բանակին, որոնք խոսքերի հեղեղի փոխարեն գործ են ցույց տալիս. Պատմությունը մեզ փաստում է, որ խոսքերը քամին է տանում, խոստումները մոռացվում են, արդարություն ու ազատության բարերը կորցնում են իրանց իմաստը, եթե նրանք չեն պաշտպանվում անհատներից կազմած ուժեղ բռնցքով. Թող իմ սերիրի երիտասարդ մադաղ սերունդը գիտենա, որ դեռ մարդկության ամբողջ պատմության ընթացքին ոչ մի անգամ չի պատահել, որ մի ցեղի ազատությունը տրվի նրան ոսկե բնագի վերա. Ուժն է թելադրում մարդկանց գործերը և ոչ թե փարաբանած սերն ու գտությունը. Հայ ազատության գաղտնի բանակը այն բռունցքն է, որ հայ անհատները կազմեցին. Այդ կենդանի բռունցքն է, որ պիտի ծնգի բերե մեր ոխերին թշնամի թուրքը և դնե մարդկության առաջ մեր իրավացի պահանջները ու առաջարկե, որ վերջապես մեղավորները ընդունեն իրանց սխալները ու ուղեն. Հեռավոր, բայց սիրելի հայրենիքներ, այս ուղերձը ձեզ երդնում է հպարտությամբ ձեր գործունեության 41 ամյակը, թող լինի իմ կտակը ձեզ, մանավանդ երիտասարդ սերունդի համար, որոնք կերտելու են մեր աբական. Համոզված եմ, որ իմ ցույց տված ճանապարհով է քայլելու մեր երիտասարդ սերունդը, որ ուրախության ու հրճվանքի ժպիտ է բերելու մեծերի դեմքին ու հավատք նրանց սրդերում, որ մոտ է աբական, մոտ է հաշվե պահանջի ժամը. Երկաթապատ իմ խուցումս դա կլինի ամենաթանկագին նվերի ինձ, ալեզարդ սերունուս, որ զոհաբերեց իր կյանքը իր ժողովրդի. Բավական չէ արդյոք, որ կան սպասեցին. Ստեսություն և հաջողություն ձեզ, իմ հեռավոր հայրենակիցներ, որոնց գուզեմ անխտիրս ձեղմել իմ պապահող սրտին ու դրոշմել հայրական ամպույրը բարձակատների։ Ձերի բարոն Յանիկյան, Բանդիխոցեն ձերդված այս պատկամը հայ ժողովրդին, որոն ներկայացված եմ այս վայրկյանիս, մեծապես հուզված եմ, ինչպես կտեսնեմ նաև ձեր հուզումը, ձեր հայրական հուզումը, որ այնքան անգերծ կերպով, որպես հայր քրքրոտ կերպով ձեր ժողովրդին դվիք. Այժմ ասարիտին օգտվելով գուզեմ մի քանի հարցումներ, որ ժողովուրդը անձնապես ձեզմով իմանան, թե ինչպես դուք ասպարեզ իջաք հայ ժողովրդին համար օգտակար տանալու։ Բարոն Յանիկյան, երբ էր, որ որոշեցիք դուք հայ ժողովրդին վրեժ լուծելու թվականը։ Թվականը շատ հեռու է։ Հայրս, երբ որ վախճանվեցավ, կտակ թողեց ինձ, որ հայ ժողովրդի համար, մեր թշվառ ժողովրդի համար մի բան անեմ։ Հետագայում, երբ ամուսնացա, իմ բժշկուհի տիկնոջ հետ, բացադրեցի դրությունը և նա էլ համաձայնվեցավ, որ երբ մենք նյութապես կունենանք այնքան դրամ, որ կարող ենք հրապարակ գալ և իրագործել այն նպատակը, որ մուվիով ցույց տանք աշխարհին ինչ խայտառակություն է կատարվել, մենք պետք է վերջացնենք մեր արեստով զբաղվելը և անցնենք գործի։ Պարոն Յանիկյան, հայտնեցիք, որ արդեն եկած ժամանակ էի վերևդուք որոշած էիք մուվիով ցույց տալ աշխարհին հայ ժողովրդի ամբողջ ցուցպատությունը և աշխատած եք այդ ուղղությամբ մուվին պատրաստել։ Արդյոք ինչ աշխատանքներ դարիք այդ մուվին համար և ուր հասավ ան, գնանք մեզի պատասխանել։ Ուր հասանք դժվար է ասել, բայց ամբողջ դրամը, որ ունեինք, մոտ 2 միլիոնից ավել, ծախսեցինք այդ նպատակի համար, որի համար 18 ամիս ես ապրում էի արևելքում, այն վայրերը, որտեղ ջարդերն են կատարել թուրքերը և պատրաստում էի մուվին, գնեցի գյուղ, որ պիտի այրվեր,
Գդա վայրը որտեղ կմախների դիդիակների կմախների դեսերը են դարսած եւ այդ բոլորը ցույց էին տալ։ Երբ որ դրամը վերջացավ, ես հույս ունեի, որ պարսկական կառավարությունը, որ ինձ սպարտք է դրամ, որ ես ստանամ այդ դրամը եւ շանագեմ իմ մուվին գործադրեմ այդ մուվի համար, բայց նրանք երբ իմացան, որ ես Ամերիկա եմ եւ ամերիկացի բադակ եմ, ջղայնացան եւ հրամայեցին, որ դրամը չտան։ Նրանք այդ իմ քինած գծի համար կես միլիարդ դոլար դրամ են ստացել ամերիկյան կառավարությունից, բայց ինձ չեմ վճարել 2 միլիոն դոլար, որ մինչև այսօր էլ պարտք են եւ համաձայն պարսկական դատարանի որոշման եւ հրամանին որ վճարել, բայց շահը, ինչպես դուք գիտեք, State Department-ում ամեն ինչ կարող էր անել։ Բարոյան Յանիկյան, ինչո՞ւ մտածեցի չվճարվեցավ չեր իրավունք State Department-ի կողմը։ Որտեղ շահը մեծ բարեկամ էր մեր Նիքսոն կոչված նախագահին, որ State Department-ը չօգնե ինձ, սկզբնական շրջանում նրանք օգնեցին, բայց հետագայում այլևս չօգնեցին։ Ակելքը ուղագյորեն շարժապատկերին նպատակին համար էր։ Այո, նրանք իմացան, որ ես պատրաստում եմ այդ պատկերը, նրանք գիտեին եւ այդ պատկերը ծրի է ցույց տալու ամբողջ աշխարհում, թե անգլերեն, թե ֆրանսերեն։ Երբ որ նրանք իմացան, թե ինչի համար է դրամը, այդ եւս ունեցավ յուրազդեցությունը, որտեղ թուրք կառավարությունը մոդեսավ State Department-ին, որ Ալիևս Ենիկյանին չօգնեն, որ նա ստանա յուր դրամները, որ կարողանա վերջացնել այդ մուվին, եւ մուվին կիսատ մնաց, որ ես այրեցի։ Բարոյան Յանիկյան, ինչ կներգացներ այդ ձեր պատրաստելի շարժապատկերը։ Այդ կներգացներ, թե ինչպես հայերին ջարդեց Տաջիկը, այլև թե ինչ կատարվեցավ Լոզան կոչված, Սևր կոչված պաշտոնական զեգույցներում, դա միայն հայկական ջարդը չէ ցույց տալիս, այդ ցույց է տալիս մեզ երկրների վերաբերմունքը դեպի հայը, մեզ երկրների շահերը, որով նրանք ուզում էին խեղդել հայերը։ Այդ էր գլխավոր նպատակը, ցույց է ցույց տալ, սպանության մի երկու-երեք տեսարաններ ունեի, մյուսները բոլորը տաջկական դոկումենտների վրա հիմնած, թե ինչպես որոշումը կատարվեց, կառավարությունը կատարեց որոշումը, որ ջարդել, ոչ ջարդել հայությունը, թե ինչ ծրագրով, թե ինչպես դատարան պետք է բանդերից ավազակներին թողնեին, հագցնեին նրանց զինվորական զգեստներ, որ տանեին հայերին եւ ջարդեին, թե ինչպես հայ զինվորներին ազատեցին զինվորությունից, զենքերը վերցրին եւ ուղարկեցին աշխատանքների, որ ճանապարհին կոտորեն, միևնույն ժամանակ թե ինչպես Լոզանում եւ Սևրում մեծ ազգերը հետագրկված էին արդարություն եւ ազատության խոսքերի իրագործման համար։ Բարոյան Յանիկյան, եթե այս բոլոր արգելքները ցեզ կատարվեցավ ցեր նպատակին արգելք հանձնելու համար, ուրեմն հետ այսօր է, որ դուք որոշեցիք։ Այո, մինչ այդ ես երբեք, ես իմ ամբողջ գրությունների մեջ միշտ պաշտպանել եմ, որ բռնությունը պետք է ոչնչանա մեր կյանքում, բայց երբ որ այս բոլորը կատարվեց, ես կորցրեցի բոլոր դրամը, չէի կարող ստանալ դրամ, որ հասնեմ իմ նպատակիս, կորցրեցի իմ կինս, որ ազդվեց եւ ուղի հիվանդություն ստացավ եւ մինչեւ կյանքի վերջը մնաց իմ անդանոցում, եւ վերջը երբ որ State Department-ը հագարակ դեղի օրենքներին չօգնեց ինձ որպես ամերիկացի, այն ժամանակ միայն ես որոշեցի, որ ինչպես կարող եմ ես ուշադրություն գրավել, ինձ հարգավոր էր գրավել մարդկության ուշադրությունը, ամերիկացոս ուշադրությունը, որ ստեղծել համակրություն դեպի հայտ, ինչպես կարող էի, եթե ամեն ինչ գնացել էր։ Բայց լրագրներում, եթե մի ոչագործություն է կատարվում, ամբողջ ռադիոներն են խոսում, եւ այդ ժամանակ ես որոշեցի, եւ դատարարության ժամանակ ես ասացի դատավորին, որ սխալ է, որ ես այստեղ մենակ նստեմ այս սեղաթորի վրա, ինձ կողքին պետք է նստի եւ մեր արտաքին գործոստ նախարարությունը, որը զենք դրեց իմ ձեռքս եւ ինձ ուղեց դեպի Բալտիմոր հոթելը,
Այն ժամանակ ես միայն որոշեցի անելիկս 5 ամիս առաջ, անելիկից 5 ամիս առաջ։ Բարոյ Անիկյան, երբ չէ առակը կատարեցի, ինչ թիրկ բրնվեցավ հայ կուսացության ցկոմը, ինչ տեղունեցավ չէ առարկեն հետո։ Սկզմական շրջանում ես աստված դարա, վրագրներում պատկերները, խոտվածները աստվածացրին, բայց վերշը, որտեղից որ պետք է հրանք ստացավ կուսակցության բյուրոն, թե ով է ձեզ ավելի հետագրքում, ամերիկյան հետագրությունը, թե Ենիկյան անհատը, և կուզեք որ միշտ մենք պաշտպան կանգնենք ձեր կուսակցության, թե ուզում եք փոխել ձեր ընթացքը։ Եվ այն ժամանակ կուսակցության ղեկավարությունը հրանք տվեց կազմված բոլոր կազմակերպություններին, բոլոր կոմիտեներին, որ այլևս Ենիկյանին չպաշտպանեն։ Եվ ամենախայտառակությունը այն էր, որ եկած դրամները հետ ուղարկեցին, դրամները, որ իմ անունով սեր եկել ինձ պաշտպանության համար, հետ ուղարկեցին կոմիտեն։ Այդ ամենամեծ շնությունը, դավաճանությունը կայանում է նրան, որ հրահանգվեց կուսակցությունից, որ լրագրում հայտարարեն, անգլիական լրագրում, որ նրանք չեն արդարացնում Ենիկյանը և չեն արդարացնում նրա ասած դրդապատճառները, դրա համար էլ հրաժարվում են պաշտպանելուց։ Նրանք նույնիսկ իմ գլխավոր փաստաբանին ստիպեցին հրաժարվել։ Ես մնացի առանց դրա, առանց փաստաբանի, և իմ գլխավոր փաստաբանը Ֆորմանը, հայտնի համաշխարհային անուն ունեցողը, որը եկավ բանդը, համբուրեց ինձ և ասաց, մի վախենա, բայց ստիպեցին, որ հրաժարվի։ Դրա համար Տաջիկը նույնիսկ 2 միլիոն դրամ փող ծախսեց, կաշառելով աջ և ձախ, չի գիտեմ որքան կոմիտեի անդամներ ստացան, ով ստացավ, այդ չեմ կարող ասել, բայց ամեն ինչ, ինչ որ կատարում էր կոմիտեում, հետևյալ օրը FBI-ը գիտեր։ Բարոյ Անիկյան, ձեր տադավարտվելեն վերջը, որ ներկայիս ֆորտադաբարտվեցակ ցգյանս բանդագության, 3 տարվա ընթացքին, ինչ է ձեր ծրագիրը և ինչ է ձեր նպատակը և ինչ է ձեր թիրքը այսօր հայտադի առնչությամբ։ Իմ դիրքը հայտադի առնչությամբ նույն է, ինչ որ կա, խոսքով ոսկե բնագի վրա ոչ ոքի ազատություն երկիր չի դրվի։ Բայց ինչ կարող եմ անել ես, միայն կարող եմ ուրախանալ, երբ վրագրներում կարդում եմ, որ ստեղծվել է մի բռունցք, որը կոչվում է հայ ազատության բանակ։ Այդ բռունցքն է, որ պիտի գործի այսօր, իմ միակ հույսը դրա վրա է, ոչ կուսակցության, ոչ աճառեր, ոչ դպրոցներ շինելով, տախտակներով, բողոքագիր գրելով, դրանք բոլոր ավելորդ խոսքեր են, միայն ուժն է թելադրում, այդ է հարկավոր։ Եվ այսօր հրապարակ են եկել երիտասարդները, որոնք գնում են ինձ այն ճանապարհով, որ ես ցույց տվեցի, ես հպարտ եմ, հպարտ եմ, որ նրանք գնում են այդ ճանապարհով, որ շարնակեն իմ ստեղծած ուղին, և շնորհակալ եմ նրանք, նույնիսկ իրանց կոչում են Ենիկյանի զավակներ, ես կընդունեմ նրանց գրգաբաց այդ զավակներին։